Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է ՀԱՅԱՔՎ միավորման վարչության անդամ Ցոլակ Ակոբյանը։ Պարոն Ակոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Խոսենք ընտրություններից եւ այս ընթացքում ընտրություններից հետո բազմաթիվ տեսակետներ ենք մենք իշխանությունից լսում, ընդդիմության է լսում։ Խոսենք նախ իշխանության մեղադրանքներից, ասում է ընդդիմադիր ընտրազանգվածի, նրանք ովքեր ընտրել են ընդդիմադիր ուժերին, 70%-ը ըստ Նիկոլ Փաշինյանի ընտրակաշառքով է ընտրել ընդդիմադիրներին։ Ինչի մասին է սա։ Սա նշանակում է, որ նա ուղիղ քաղաքացիներին, այդ քաղաքացիներին մեղադրում է ընտրակաշառք վերցնելու մեջ։ Դա այդպես է դուրս գալիս, ինքը նույնիսկ ուղղակի է դրա մասին խոսում։ Ուղղակի բառացիորեն ասում է, այո, ընդդիմության ընտրողների 70%-ը ընտրվել են ընտրակաշառքի միջոցով։ Նախ կցանկանամ, քանի որ շատ է խոսվում ընտրակաշառքի մասին, կցանկանամ խոսեմ այս երևույթի մասին, որ անդադ ընդդիմությունը մեղադրում է։ Ես ցավում եմ նրա համար, որ մեր իրավապահ մարմինները, հակակոռուպցիոն կոմիտեն այս ընթացքում դարձան ուղղակի ընտրության սուբյեկտ։ Իրենք քարոզչություն են իրականացնում։ Իրենք կոնկրետ քարոզչական գործառույթ են վերցրել իրենց ձեռքը, վերցնել ձայնագրությունները, հրապարակել, այդ ձայնագրություններից კი լսում ես, չես հասկանում ինչի մասին է խոսքը, ով ում է փոխ խոսք տալի, ով ինչ է անում, ովքեր ընդհանրապես խոսացողները, այսինքն առանց փորձագիտական եզրակացության ձայնագրությունը հրապարակել, վարկաբեկել ընդդիմությանը, կոնկրետ այս դեպքում ավելի շատ Ուժեղ Հայաստան դաշինքին ու դրա հաշվին ապահովել Նիկոլ Փաշինյանի քարոզչությունը։ Ուշադրություն դարձրեք, նույնիսկ ընտրության օրը հանրային հեռուստաընկերության եթերում մոտ 10-15 րոպե ձայնագրություններն էին ցույց տալի Հայլուրի եթերում։ Այսինքն սա ակնհայտ ինքը քարոզչական նպատակ էր հետապնդում ու այսօր էլ եթե ուշադրություն եք դարձնում, ինքը շարունակվում է։ Այ դրա մասն եմ ուզում, ապալեգիտիմացման գործընթացը, ինքը ընդդիմության ուզում ապալեգիտիմացնի, նշելով, որ սա չի իրական ընդդիմությունը, որ ժողովուրդը չի ընտրել իրեն, 70%-ը կաշառքով է։ Իրա խնդիրը իմ խորին ազգում դրանում է։ Ու նաև միգուցե ինչ-ինչ Այսինքն կներեք, եթե նախընտրական շրջանում հասկանալի էր, թե մրցակցային առումով ինչ խնդիր է լուծում այդ ձայնագրությունները հրապարակումը, հետընտրական շրջանում փաստորեն Փաշինյանը ինչ-որ անհանգստություն ունի, որ շարունակում է կրկին ձեր ասած այդ ապալեգիտիմացումը ընդդիմության։ Իմ խորին համոզմամբ ինքը չի հաղթել ընտրությունները, սա միանշանակ ես վստահ եմ սրանում, որովհետև իր խնդիրը այլ է եղել։ Իր խնդիրն է եղել սահմանադրական մեծամասնությունն էլ, որովհետև այն ինչի համար ինքը առաջադրվել է, այն ինչ որ խոստումներ է տվել ինքը արտաքին ուժերին, մեր արևելյան ու արևմտյան հարևաններին, ակնհայտ է սրանով չի կարողանում ինքը լուծել։ Ու նաև պատահական չի Հաջիևի այցը, փակ քննարկումները, չհասկացանք ինչի համար այդ մարդը վերջ եկել, ինչ էր ուզում։ Այսինքն այս ամեն ինչը շղթայական մեկը մյուսի հետ կապված է ու ինքը դժգոհ է ընտրությունների արդյունքներից։ Նույնիսկ այդ երեկոյան ընտրության երեկոյան, որ ինքը հայտարարում էր 10-20%-ը դեռ չէր բացվել, մենք հետևում ենք ընթացքին, մենք որ չունենք դեռ տվյալներ, երբ որ մենք շտաբում անմիջապես ստանում ենք, այդ մարդը արդեն հաղթանակ է նշում։ Ակնհայտ է, որ ինքը լեգիտիմացնում է դրանով իր հաղթանակը։ Ինքը ցույց էր տալիս, որ հաղթել են, որ հետագայում եթե կարգի թվեր փոխելու, թվեր նկարելու, ինքը կարողանա այս առումով իրեն ապահովագրի։ Այսօր ինքը այդ բանի մեջ է, այդ խնդրի մեջ է, ինքը չի կարողացել հասնել իր նպատակին ու ամեն գնով ինքը մտածում է ինչ անի այս ընտրության արդյունքները, որովհետև տեսեք, մեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի երկու կարևորագույն, երեք, եթե նույնիսկ Բրիտանիան էլ հաշվենք այս դեպքում, չի ճանաչել ընտրության արդյունքները։ Ռուսաստանը չի ճանաչել ընտրության արդյունքները, այսինքն այս ընտրությունը լեգիտիմ չեն, ու ինքը այդ բանի մեջ անդադ տառապում է, չգիտի ինչ անի, ու նաև դրանով է պայմանավորված շարունակում է հակաքարոզչությունը ընդդիմության նկատմամբ, փորձելով այս ընտրությունները նաև ընդդիմության մասով ապալեգիտիմացնել, նշելով բոլորը կաշառքի շնորհիվ ա եղել, այս պատկերը չէ լինի եւ այլն եւ այլն։ Այս խնդիրն է լուծում։ Երբ որ ասում եք չի գոհացնում, ինքը իր այսպես յուղի մեջ տապակվում է, դա նշանակում է, որ ինքը խնդիրներ ուներ, որը հնարավոր չի լուծել, մասնավորապես երբ որ սահմանադրական մեծամասնության հարց կա եւ մենք գիտենք Ադրբեջանի պահանջները, այս խնդիրն ամենաշատը նրան հուզում։ Իմ խորին համոզմամբ այո, եթե իրական պատկերն ենք, ինքը 3/5-ը չունի։ Եթե չհաշվենք այս կեղծարարությունը, որ ընտրական հանձնաժողովը իրականացրեց, Բարգավաճ Հայաստանը եւս անցնում էր խմբակցություն ունենում, ինքը ընդհանրապես 3/5-ը չէր ունենում։ Ինքը չէր կարող շատ ու շատ հարցեր լուծել դատական համակարգում։ Այսինքն նույնիսկ այս կեղծարարության արդյունքում ինքը այս պահին 2/3 չունի։ Ինձ թվում է ցանկացած մարդ անզեն աչքով կնկատի, որ ինքը դժգոհ է ընտրության արդյունքներից։ Ինքը մենք չնկատեցինք հրավառություններ, ինչ արում ենք 21 թվականին, ոգևորություն, դա ակնհայտ է, ինքը հիմա այս բանի մեջ է, ինչ անի, ինչպես այս իրավիճակից դուրս գա, որպեսզի կարողանա իր առջև դրված նպատակը իրականացնի, իր խոստումը իրականացնի, իր գործընկերներին տված ու բացի այդ շարունակի հանգիստ կառավարել, այսինքն այնպես չի, որ ինքը հաղթել է, ես չեմ ասում ընդդիմություն, միանշանակ ընդդիմությունն էլ չի հաղթել, ու ընդհանրապես պարտվել է հայ ժողովուրդը, հաղթել են մեր թշնամիները, մեր հարևանները, որ նորից մենք ունեցանք այս իշխանությունը, այսինքն միանշանակ պնդել, որ ինքը հաղթել է, ես սրա հետ համաձայն չեմ։ Հնարավոր տարբերակ եք համարում, որ նորից ընտրությունների գնա Փաշինյանը։ Ես անկեղծ չեմ բացառում այդ տարբերակը, դրա համար երբ որ հիմա անդադ այդ հարցը քննարկվում է, մանդատներ վերցնել, չվերցնել, ես բոլորին ասում եմ, դա դրա ժամանակը չի խոսելու։ Մենք սպասենք Սահմանադրական դատարանի, նախ սկսենք նրանից, Սահմանադրական դատարանը ամեն դեպքում Կենտրոնական ընտրական հանձնաժողով չի։ Այնտեղ պրոֆեսիոնալ ինչքան էլ քննադատենք, ովքեր են, ինչպես են նշանակվել եւ այլն, իրենք պրոֆեսիոնալ իրավաբաններ են ու որոշման տակ իրանք պետք է հիմք դնեն, ինչպես են մեկնաբանելու ընտրական օրենսգրքի 101-րդ հոդվածի խախտումը։ Այս հիմա շատ լուրջ հարց է, ինչպես են իրանք լեգիտիմացնելու ընտրական հանձնաժողովի այդ որոշումը։ Դրա համար ես չեմ ցանկանում շտապել, ես սպասում եմ դեռևս Այսինքն սահմանադրական ակնկալիքներ ունեք Ես սահմանադրական ակնկալիքներ ունեմ մի քանի հանգամանքներից հաշվով։ Նախ այն հանգամանքը իրավական առումով միանշանակ ճիշտ եմ չեն կարողանալ հիմնավորեն։ Իրավական առումով պետք է նոր քվեարկություն լինի։ Բայց նաև այն առումով, ինչ այսօր մտահոգում է Փաշինյանին, ինչ ինքը չի կարողացել իր գործընկերներին տալ, նաև այս մասով եմ ես մտածում, որ դեռևս պետք չի շտապել, թե սահմանադրական դատարանը ինչ որոշում տա։ Այսինքն դուք կարծում եք, որ քանի որ նաև Փաշինյանն է դժգոհ ընտրություններից, հնարավոր է, որ սահմանադրական դատարանը ոչ թե արդար, այլ որոշում կայացնի, այլ Փաշինյանը գնա նաև այդ սցենարին։ Չնայած այս իշխանության քայլերը վերլուծելիս մենք շատ ենք սխալ, որովհետև այս իշխանությունը անկանխատեսելի իշխանություն է, չես կարող սպասես իրենից, ինքը ինչ կանի, ոնց կարող նստի մի հատ որոշման, մի ամբողջ խմբակցության 60,000 ձայն հավաքած զրկի պարլամենտ մտնելուց, բայց այո, ես նման ակնկալիք ունեմ, որ սահմանադրական դատարանում ես չեմ համարում դեռևս հարցը փակված, ես կարծում եմ սահմանադրական դատարանը եւ իրավական եւ քաղաքական առումով ստեղ ասելիք ունի ու միանշանակ պնդել, որ ամեն ինչ ավարտված է, դեռ իմ կարծիքով շուտ է։ Դրա համար միգուցե սպասենք նոր քննարկենք հաջորդ հարցը, մանդատներ վերցնել, չվերցնել։ Մինչ մանդատներ վերցնելուն հասնենք, տեսեք, սահմանադրական դատարան են դիմել շատ ուժեր, 6-7, եթե չեմ սխալվում, ուժեր են դիմել եւ հիմնականում ձեր կարծիքով կարեւորը ԲՀԿ-ի բողոքը, ԲՀԿ-ի հետ կապված իրավիճակի շտկումը, թե նաև ակնկալիք ունեք, որ ինչպես անվավեր ճանաչելու պահանջը ներկայացրել ուժերը, գուցե դրանով էլ սահմանադրական դատարան դրական որոշում։ Ռեալ դատելով իրավիճակը, ես ավելի հավանական եմ համարվում, որ սահմանադրական դատարան նոր քվեարկության կգնա, ու հաշվելով իրավիճակը քաղաքական եւ այսօրվա իշխանության վարքագիծը եւ այլն, որ ինքը շատ ավելի հավանական սցենար է նոր ընտրության կգնա, քան ԲՀԿ-ի խնդիրը կլուծի, որտեվ ԲՀԿ-ի խնդիրը լուծելը այդքան էլ ակնհայտ է իշխանության ձեռնտու չի։ Իսկ սահմանադրական դատարանը ցավոք սրտի, ինչպես մենք տեսնում ենք, որ ինքը ինքնուրույն կառույց չի, ինչի համար ես ցավում եմ, սա մեր ամենահիմնական պետական ինստիտուտը պետք է լինի, այս ամենը հաշվելով ես այո հակված եմ, որ կգնա այլ ճանապարհով, ԲՀԿ-ի խնդիրը չի լուծի։ Եկեք նախ ընտրությունից, քանի որ խոսեցինք, այս ընտրությունը աննախադեպ են, որտեվ իրանք 3 փուլով են խախտումներ եղել։ Առաջի խախտումները դրանք մինչ քվեարկության օրն էր, որ մենք տեսանք հսկայական վարչական ռեսուրս, վախի մթնոլորտ, մարդկանց նույնիսկ մեզ խոսակցություն էր գալիս, որ մարդկանց ասում են, ում կասկածում էին, որ ընտրելու է իրենց, ասում են մի գնա ընտրության։ Իսկ մարդկանց նաև խոչընդոտում են ընտրական մասնակցությունը։ Իսկ սա մի երևույթ է, որ մինչ ընտրություն քվեարկությունն է տեղ ունեցել։ Քվեարկության օրը մեր դիտորդական Հայաստան դիտորդական առաքելություն իրականացրած կազմակերպությունները, եթե նկատեցիք, եթե բոլորը խոսել են դրա մասին, մոտ կազմակերպությունից մեկը 1300 խախտում էր արձանագրել, որը աննախադեպ է իր քանակով, այսինքն դե զինվորների քվեարկությունը մենք որ տեսանք մինչև ժամը 12-ը մենք հետևում ենք, թե այն իրավիճակն ինչ կատարում էր նույնիսկ Երևանի տեղամասերում, այնքան շատ մարդ կար, որ շարժվեր չէր լինում, այսինքն այս ամեն ինչը լուրջ հիմք է, որպեսզի վերանայվի արդյունքները եւ ամենակարևորը հետ քվեարկությունից հետո տեղ ունեցած։ Այս է իմ կարծիքով աննախադեպ մեր պատմության մեջ տեղ չունեցած երևույթ, երբ որ հաղթած ձեն հավաքած ֆրակցիան ուղղակի մի հատ ապօրինի որոշմամբ ասում է դու տեղ չունես, խախտելով ընտրական օրենսգրքի 101-րդ հոդված։ Այսինքն վերաքվեարկության այդ հանգամանքը, երբ որ ընտրական հանձնաժողովը որոշեց, որ չպետք է լինի, դա որևէ օրենքում չի տեղավորվում, որովհետեւ հիմա պարզաբանվեց ընտրական հանձնաժողովի կողմից, թե դա կարող է նպաստել, շեշտում են, հա, կետերը տարբեր, նույնիսկ բաց քվեարկության մասին էին ասում, այսինքն եթե դա խնդիր է, ինչպես է դա ամրագրված օրենքում։ Ջան, եթե օրենքում հետեւյալն է ամրագրված, եթե էական ազդեցություն ունենում ելքի վրա ընտրությունների, պետք է անցկացվի նոր քվեարկություն։ Հստակ է օրենքում։ Իսկ ակնհայտ է էական ազդեցություն է ունեցել, 5 մանդատի խնդիր է լուծում սրանով։ Մի ամբողջ խմբակցություն չի անցնում, այսինքն սա էական է, ինձ թվում է մեկնաբանը սա էական չի, դժվար է, բայց նաև այն հարցին, թե ինչպես է, թե այս հանգամանքը ինչպես կմեկնաբանի սահմանադրական դատարան, ես դրա համար եմ ասում, լինելով նաև իրավաբան, նաև քաղաքագետ, ես մի քիչ դժվարանում եմ հիմա սահմանադրական դատարանի փոխարեն, հասկան ինչ հիմք է դնելու տակը, որ ընտրությունը վավեր ճանաչի։ Այ նաև համոզված լինելով այս ամեն ինչում, նաև հետևելով իշխանության դիրքորոշումը, իշխանության դրսևորումը, նաև այն քաղաքական ուժերին, որոնք դիմել են սահմանադրական դատարան, չէ՞ որ ոչ միայն ընդդիմադիր ուժերն են դիմել, ինձ հիմք է տալիս ենթադրելու, որ սահմանադրական դատարանում միանշանակ չի լինելու որոշում, այսինքն այն, որ ինչ պատկերացնում է մեր հասարակությունը, իմ կարծիքով դա չի լինելու, դեռ անկանխատեսելի է լինելու սահմանադրական դատարանում հարցի քննարկումը։ Եվ ընտրություններից հետո Սամվել Կարապետյանը հայտարարեց ընդդիմադիրների միասնական հարթակ ստեղծելու մասին։ Ձեր կարծիքով սա ինչ կփոխի ընդհանրապես առկա քաղաքական իրավիճակում, որովհետև հետընտրական զարգացումներում միշտ մենք տեսել ենք մենք մեր երկրում որևէ դրական արդյունք չի տվել։ Ինչ կփոխի սա։ Ջան, նախորդ հարցից մի բան մոռացա պատասխանել բաց քվեարկության մասով, որ Վահագն Հովակիմյանը մեկնաբանեց։ Եթե մենք հետևենք այդ մեկնաբանությանը, ուրեմն ցանկացած դեպքում վերաքվեարկություն չպետք է լինի, որովհետև եթե տեղամասում վերաքվեարկությունը, մարդիկ գիտեն ընդհանուր պատկերը, այսինքն այդ տրամաբանությամբ գնալու են արդեն այնտեղ քվեարկություն, այսինքն դա նշանակում որ 101-րդ հոդվածը կիրառելի չի, ինչը իմ կարծիքով աբսուրդ է, ինչը իրավական չի, այնպես որ այս մասով էլ ինձ թվում է քննադատության չի դիմանում այդ թեզը։ Ինչ վերաբերում է դաշինքին, Սամվել Կարապետյանի առաջարկած, այո, մենք կարծում ենք, որ մեր երկրում ընդդիմությունը կոնսոլիդացիայի խնդիր ունի, ընդդիմադիր ուժերը պետք է միավոր մեկ հարթակի մեջ միավորվեն, որպեսզի առաջ քաշված խնդիրները կարողանանք համատեղ լուծում առաջարկել։ Թե դա ինչ ֆորմատով կլինի, ինչ ինստիտուցիոնալ մակարդակում դա կլինի, դժվար է պատասխանել, բայց այն հանգամանքը, այո, որ պետք է մենք համախմբվենք, մեր ուժերը նպաստենք, որպեսզի պայքարենք այս չարիքի դեմ, որովհետև ես ինքս չեմ պատրաստվում հանձնվել, ես ինքս չեմ պատրաստվում ընդունել այս իրողությունը, ինչ որ Իսկ ուշացած չի։ Չպետք է նախընտրական շրջանում լիներ դա։ Մի քիչ այդ հարցը վիճելի է։ Արդյոք որևէ չունենք որևէ հիմնավորում, եթե սա լիներ նախընտրական իրողությունում ավելի լավ պատկեր կունենայինք։ Այսինքն, ասած ճաշակի քննարկման հարց է, բայց այս փուլում միանշանակ մենք պետք է գնանք, որտեղ խնդիրները ընդհանուր է։ Բոլորիս խնդիրը այս պահին ընդհանուր է, այսինքն մենք համոզվեցինք, որ այս իշխանությունները ընտրությամբ իշխանություն հանձնող չեն։ Այն որ ասում է դուրս եկեք հեղափոխություն արեք, այդ մարդը ինքը չի հասկանում, որ ինքը շատ վատ կոչ է անում, որտեղ սահմանադրական ճանապարհը հիմնական մեր երկրում իհարկե փողոցային պայքարներ ենք սահմանադրական, բայց եթե ընտրությունները չի ծառայում իր նպատակին, դա լավ բանի չի բերում։ Ինքն էլ տեսել է 2018 թվականին, թե ինչպես է ինքը եկել իշխանության, որտեղ ընտրությունը չէին ծառայում իրենց նպատակին, որտեղ եթե ընտրությամբ անդադ իշխանություն չի փոխվում ու չի փոխվում նման կեղծիքներով, այո, ցավոք սրտի մարդուն այլ բան չի մնում, քան գնալ հեղափոխության։ Ինչը իմ կարծիքով լավ բան չի, որպես քաղաքագետ, այսինքն լավ կլինի, որ ընտրությամբ իշխանությունը փոխվի։ Իսկ ձեր ասած այդ հայտարարությունը, որ դուրս եկեք փողոց, հեղափոխություն արեք, ինչու է ասում Փաշինյանը։ Ինչ որ մի նպատակ ունի տակ, ինչ որ հերթական պրովոկացիոն հայտարարությունն է, ու մենք պիտի Դե ինքը բացատրում ասում, եթե կեղծված է, դուրս եկեք ձեր քվեն պաշտպանեք։ Սենց ասեմ, մենք մեր պլաններում նաև բնական է քննարկում ենք նաև այդ տարբերակը, բայց մենք մի բան հիմա ֆիքսում ենք, որ այս պահին ընտրությունը դեռևս չի ավարտվել։ Դեռևս ունենք սահմանադրական դատարանի փուլը։ Տեսնենք այս առում ինչ ա լինում, հետագայում կքննարկենք, թե հետագան, բայց այն ինքը երբ որ անդադ դրդում է մարդկանց փողոց դուրս գալ հեղափոխության, ես դրա տակ նաև այլ մոտիվ եմ տեսնում։ Միգուցե ինքը դրա տակ ինչ-որ շահ ունի։ Այսինքն մենք պետք է հասկանանք ինքը ինչ պատվեր ունի իրականացնելու։ Միգուցե այդ իր պատվերին պետք է որ հիմա փողոցում էլ մարդիկ լինեն, որպեսզի ավելի հեշտ իրագործի այդ պատվերը։ Չգիտենք ինչ է իր տակ թաքնված։ Դրա համար իմ կարծիքով պետք է ռացիոնալ դատենք, ժողովրդին հերթական անգամ չհիասթափեցնենք ու ճիշտ քայլերով գնանք իրականացնենք մեր առջև դրված խնդիրները։ Ու այս փուլում ասում դեռևս պետք է ուշադիր հետևենք սահմանադրական դատարանի որոշմանը։ Հիմա մանդատների հետ կապված շատ է տարբեր քննարկումներ կան, վերցնել, ինչ կլինի վերցնել դեպքում, չվերցնել, ինչ կլինի։ Ո՞րն է ճիշտը ձեր կարծիքով։ Անկեղծ ասած, դա մեծապես կախված է լի Սահմանադրական դատարանի որոշումից, որովհետև եթե Սահմանադրական դատարանը որոշում է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը անցել է ու մանդատների բաշխումը փոխվում է, քանակը փոխվում է, այս դեպքում միանշանակ վերցնել։ Ես իմ մոտեցումն է անձնական, որ ճիշտը վերցնելն է, բայց եթե Սահմանադրական դատարանը այս ընտրությունները լեգիտիմ է համարելու, լեգալ է համարելու, այդ ժամանակ արդեն պետք է լուրջ քննարկում իրականացնել, հասկանալ ճիշտը որն է, բայց անենցը չպետք է լինի չվերցնելով, որովհետև այս մարդը անկախ, այս մարդը իրավունք, սահմանադրություն, օրենք, ամեն ինչի վրայով անցել է։ Կարող է մի հատ մեկնաբանություն գտնի, ասի, հա, չեք վերցնում, մի հատ, չգիտեմ, մյուս ուժով, այն ուժերին ենք բերում, այսինքն պետք է նաև ուշադիր լինել, որպեսզի այդ չվերցնելով թույլ չտանք, որպեսզի ինքը իր նպատակին հասնի, այսինքն շատ ճիշտ վերլուծություն պետք է իրականացնի, ընդդիմությունս դե նաև միասնական պետք է լինի։ Չի կարող մեկը վերցնի, մեկը չվերցնի, պետք է բոլոր ուժերը միասին այս որոշումը կայացնեն։ Եթե ԲՀԿ-ն չանցնի, չենք վերցնում մանդատները, արդյոք այդ ուժերը չունենալով նաև փողոց, որովհետև եթե մեկը չկա, պետք է մյուսը լինի, իրենք այսպես կորում են տեսադաշտից, դա ճիշտ որոշում է։ Դրա հետ կապված մի քանի նաև տարբերակներ առաջարկվում, մենք էլ եթե հետևել ենք, նախ հայաքվեն, քանի որ մենք ի սկզբանե ցուցակներում չենք եղել ընտրական, դրա համար նաև բարոյական չի, որպեսզի մենք այդ որոշումը կայացնենք, որովհետև ես ինքս անձամբ ես կամ իմ ընկերները չկան ցուցակում, իրենք վերցնեն կամ չվերցնեն։ Դա ավելի շատ ուժեղ Հայաստան հենց դաշինքի որոշելիքն է, բայց մենք օրինակ մի ճանապարհ ենք առաջարկել, անկախ նրանից կվերցնեն թե չեն վերցնի, մենք կարող ենք համատեղել ընդդիմադիր ուժերով խորհրդարանական հարթակ ստեղծել։ Ինքներս, ասես ստվերային խորհրդարան, ստվերային կառավարություն ու շարունակենք մեր աշխատանքը, այսինքն վերցնել չվերցնելու պարագայում մենք նաև ունենք մեր պլանները, որ առաջարկելու ենք ընդդիմությանը, որպեսզի ձեր ասած խնդիրները մշտապես պահենք ու մշտապես հասարակության պուլսի վրա իրավիճակին հետևենք ու որոշումները կայացնենք նաև այսպես։ Այսինքն տարբեր ձևաչափեր կան, որոնք ինձ թվում է, երբ որ արդեն կունենանք սահմանադրական դատարանի որոշումը, կհասկանանք, թե որ ճանապարհն է ավելի ճիշտ։ Մինչ քննարկում ենք ընտրությունների արդյունքները, հնարավոր սցենարները, ու մեզ թվում էր, որ Նիկոլ Փաշինյանը, եթե ընտրվում է, օրինակ, կարող է եւ Ադրբեջանը դեռևս լռի, բայց անմիջապես հաջորդ օրը նրանք արդեն խոսում են արևմտյան Ադրբեջանի մասին, հիմա համաժողով են անում, նորից ադրբեջանցիների վերադարձի մասին են խոսում։ Ինչ է սա նշանակում։ Ադրբեջանը գիտենք, որ չի հրաժարվում, բայց ընտրություններից անմիջապես հետո դա նշանակում է նաև իրենք են դժգոհ Հայաստանի ընտրություններից։ Այո, որովհետև որքանով հետևում է ադրբեջանական մամուլին, իրողությունը ինչ որ կատարում է Ադրբեջանում, իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ Նախիջևանում կայանալիք այդ միջոցառմանը պետական մասշտաբով մարդիկ չեն մասնակցելու։ Ակնհայտ է, որ ինքը պետությունն էր դա ուղղորդում, հասարակական սեկտորին եւ այլն ֆինանսավորում, բայց այն մասնակցությունը, որ մենք նկատեցինք պետության ներկայացուցիչների, խորհրդարանականների եւ այլնի կողմից, իմ համար այո, ցույց է տալիս, որ սա հերթական ճնշման միջոցն է Փաշինյանի վրա, որովհետեւ սրանով իրանք հերթական անգամ ցույց են տալիս, տես, չես կատարում մեր բանը, մենք ունենք այս պլանները, որ իրագործելու ենք։ Այո, եւ մենք, ես ցավում եմ, որ մենք շուրջ 2 ամիս ժողովրդին չկարողացանք սրա մասին հստակ ներկայացնել, թե ինչ է սպառնում մեր ժողովրդին։ Հիմա էլ առիթից օգտվելով, ժողովուրդ ջան, խնդրում եմ, զարթնեք խորը քնից։ Ադրբեջանը չի պատրաստվում ուղղակի մեր հետ խաղաղություն կնքի։ Սա խաղաղություն կնքող գործընկերոջ պահվածք չի։ Ադրբեջանը այսօր պատրաստվում է Հայաստան բերել իր ասած 300,000 ադրբեջանցիներին։ Իսկ մենք դրան ինչով ենք հակադարձում։ Մենք ինչ ենք դրա դեմ անում։ Այսինքն ցավում եմ այս հանգամանքի համար, որ մենք ինչ որ չափով չկարողացանք մեր հասարակությանը խնդիրը ներկայացնել, բայց խնդիրը շարունակում է նարդիական ու պետք է սրա դեմն առնել տարբեր մեր միջոցներով, սահմանադրական ճանապարհով պետք է լուծում գտնենք, ժողովուրդ ջան, որպեսզի մեր երկիրը վերջնական չհանձնենք թուրքերին։ Իսկ ակնհայտ է, որ այս իշխանությունները ուզելով, չուզելով, այնպիսի իրավիճակ են ստեղծել, որ մենք այդ վտանգի առաջ ենք։ Ու տենց նույն, երբ որ հետևում ենք ելույթներին, թե ինչպիսի ելույթներ տեղի ունենում Նախիջևանում, այո, դա ուղղակի սպառնալիք է մեր պետականությանը։ Մարդիկ ասում են, չեք ուզի նորմալ քայլելով գանք, այլ ճանապարհով կգանք։ Այսինքն սա պատերազմի հստակ կոչ է, իսկ այն հանգամանքը մեզ մարդը փորձում էր հիմնավորել, որ եթե ինքը ընտրվի, պատերազմ չի լինի։ Ինքը ընտրվել է, մենք այսօր լուրջ պատերազմի սպառնալիքը տեսնում ենք։ Իսկ Հաջիևի այցը ձեր կարծիքով ինչ նպատակ ուներ ընտրություններից մի քանի օր հետո։ Ես, քանի որ ինֆորմացիա չի բացվել, տենց տարբեր կցկտուր տեղեկատվություններ լսեցին, իմ անձնական կարծիքով դա միանշանակ կապված է ընտրությունների արդյունքի հետ ու ինչ որ բան ունեին փոխանցելու հենց ուղիղ առաջի ձեռքով իմ կարծիքը սա է, որտեւ դրա մասին, եթե հիշում եք, որևիցե հրապարակում չկար, որևիցե նույնիսկ ոչ պաշտոնական մամուլից չէինք լսելու, միանգամից լսեցինք, որ Դիլիջանում ինչ որ հարց են քննարկում, ինքն էլ այդ ընթացքում Իջևանում էր պատահական իր հանգիստն էր վայելում, այսինքն քաղաքականության մեջ բնականաբար պատահականություններ չեն լինում ու իմ խորին համոզմամբ դա ընտրական գործընթացի հետ էր կապված, հետընտրական պրոցեսների հետ էր կապված։ Տեսեք, հակասական իրավիճակ է ստեղծվել։ Մի կողմից մենք լսում ենք Ադրբեջանի կողմից այդ արևմտյան Ադրբեջանի թեզը, ադրբեջանցիների վերադարձ, էլի շատ բաներ, Զանգեզուրի միջանցքը եւ այլն։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Ադրբեջանից շարունակում են, օրինակ, Հայաստան բերվել դիզվառելիք կամ, չգիտեմ, Ադրբեջանի միջոցով այլ ապրանքներ Հայաստան։ Այս ամեն ինչի մասին է խոսում։ Այդ ամեն ինչը իմ կարծիքով խոսում է նրա մասին, որպեսզի կարողանան երկարաձգեն Փաշինյանի իշխանությունը։ Որպեսզի կարողանան պահեն Փաշինյանի իշխանությունը, որովհետև այն սանկցիաները, որ Ռուսաստանն է իրականացնում Ռուսաստանի կողմից, փորձում են դրանով կոմպենսացնել իրավիճակը, որպեսզի անկայուն վիճակ Հայաստանում չստեղծվի։ Ես այդ եմ կարծում, եկե երկրորդ հարցն է լուծում Ադրբեջանը, իրեն բարի այդ պետության տեղը դնելու քաղաքականությունն է, ուղղակի, սենց ասեմ, որոշակի կոպեկներ շպրտելով, որոշակի բան շպրտելով, աշխարհին ցույց տալով, տեսեք, մենք օժանդակում ենք, մենք բացում ենք սահմանը։ Իմ կարծիքով սա եւ քարոզչական, եւ նաեւ որոշակի առումով Փաշինյանի իշխանությունը երկարացնում երկրի ներսում հասարակական, սոցիալական դժգոհությունները կանխելու նաեւ միջոց է, որ նաեւ իմիտացիա ցույց տալու, տեսեք, խաղաղությունը մենք ուզում ենք, մեր մասով խնդիր չունենք, այդ Հայաստանն է, որ խոչընդոտում է 300,000 ադրբեջանցիների գալ, այդ Հայաստանն է, որ ռևանշիստները 50% ձայն են հավաքում եւ այլն եւ այլն։ Այսինքն նաեւ այս նպատակն է հետապնդում Ադրբեջանի կողմից։ Նախընտրական շրջանում եւ մինչ նախընտրական ամբողջ այդ ընթացքում մենք տեսնում ենք, թե ինչքան մեծ ազդեցություն ունի արևմուտքը այս ընտրություններում։ Ինչ է կարծում, այս պահին արևմուտքը բավարարված է, գոհ է այսպիսի պատկերով։ Մի քիչ բարդ հարցին պատասխանելը, որտեւ արևմուտքը մի քիչ հարաբերական ասել արևմուտք, էլի մենք արևմուտք ասելով ինչ ենք հասկանում։ Ամերիկան լրիվ այլ շահեր ունի, Ֆրանսիան այլ շահեր ունի, Եվրոպական միության այլ, մի քիչ արևմուտք քաղաքական։ Բայց կարծեք թե Փաշինյանի դեպքում իրենք երկուսն էլ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները, իրան տենց է ձեռք տվել, բայց մենք հասկանում ենք, որ ակնհայտ տարբեր է շահերը այս իրավիճակում, արևմուտք այն ժամանակի մեր ընկալումը չի արևմուտք, երբ որ միասնական էր։ Բայց նախ դրա մասին էլ խոսեմ։ Իրենք անդադ խոսում են նրա մասին, որ էական ազդեցություն կա Ռուսաստանից, Ռուսաստանը ազդում է ընտրական գործընթացի վրա, բայց այն տեսակի ազդեցություն, ինչ եղել է արևմուտքից, այդ հիբրիդային պատերազմների տեսքով, տենց էլ անկեղծ չհասկացանք որն էր հիբրիդային պատերազմը, ինչն է, այսինքն նման միջամտություն Հայաստանի ընտրական գործընթացին երբևէ չի եղել որևիցե մի պետության կողմից, եւ օգտվելով առիթից արևմտյան ժողովրդավար, իրական ժողովրդավար երկրներին խնդրում եմ, մի աջակցեք տոտալիտարիզմի, ավտորիտարիզմի ճանապարհին Հայաստան տանող Նիկոլ Փաշինյանին։ Ինքը ձեր գործընկեր չի կարա լինի։ Քաղաքակրթական առումով դուք լրիվ տարբեր հարթակներում եք։ Ու խնդրանքս է էս, որ այն աջակցությունը, որ եղավ թե մայիս ամսին ամբողջ քարոզչության ընթացքում, որ իրականացվեց Փաշինյանի օգտին, դադարեցրեց, որտեղ սա միջամտություն է մեր երկրի ներքին սուվերենությանը, ու ճիշտ ասած չեմ կարող հստակ պատասխանել ինչ ակնկալիքներ ունեն, հասան իրենց նպատակին թե ոչ, բայց ամեն դեպքում մենք պիտի, մեր պետությունը պիտի մտածի հստակ մեխանիզմներ, մեր հասարակությունը, որպեսզի հետագայում նման միջամտությունը ներ քաղաքական գործընթացներին խոչընդոտվի, չի կարա նման միջամտություն։ Այսօր տեսնում ենք այդ ՀԿ-ները ինչպես են ամեն օր վերցրած, պետք է իշխանությունն են խփում, պետք է ընդդիմությանն են խփում, այդ փողերը վերցրել են ու ամեն գնով իրականացնում են այն արևմտյան երկրների շահերը, արևմտյան երկրների նպատակներ, որ դրվել է իրենց առջև։ Իսկ սա լուրջ ազգային անվտանգության խնդիր է, իմ կարծիքով մեր ազգային անվտանգությունն է սրա մասին պետք է մտածի, թե ինչքան մեծ է եղել ազդեցությունը դրսից, արևմտյան երկրներից մեր քաղաքական գործընթացների վրա։ Բայց նրանք շարունակում են նաև ընտրություններից հետո, օրինակ, նույն ռուսական սահմանափակումների հետ կապված փորձում են աջակցել Հայաստանին, որպեսզի հաղթահարեն այդ տնտեսական խնդիրները։ Դե եթե անկեղծ ասեմ, ես չեմ կարծում, որ Ռուսաստանի սահմանափակումները ավելի շատ խոչընդոտեցին ընդդիմությանը։ Իսկ եթե իրենք այդ բանն են բերում, որ Ռուսաստանի սահմանափակումը օգնում են, հակառակը խոչընդոտեցին ընդդիմությանը, ավելի խանգարեցին ընդդիմությանը ու նաև մենք էլ ենք կողմ, մենք էլ ենք ցանկանում, որպեսզի բացվի սահմանները, որպեսզի մեր տնտեսական։ Ուզում եք ասեք հակառակ ազդեցություն։ Այո, հակառակ ազդեցություն ունեցավ, այսինքն ես դա չեմ կապում, որ դա ընտրությունների համար իրականացվեց, որովհետև դա իմ խորին համոզմամբ Փաշինյանի վարած սխալ արտաքին քաղաքականության արդյունքն էր, ինչը ինքը իրականացնում է ԵԱՏՄ-ի ՀԱՊԿ-ի շրջանակներում, բայց նաև մեր ռուս գործընկերներին եմ խնդրում, կոչ անում, որպեսզի դադարեցվի այս սահմանափակումը, որովհետև մեր տնտեսությունը ապրելու կարիք ունի, այսինքն որևիցե մեկը չի ցանկանում, որ սահմանափակումներ դե նրանք ասում են հստակեցրեք ձեր արտաքին քաղաքական տնտեսական ուղղությունը, ԵԱՏՄ թե ԵՄ, այդ են պահանջում։ Դե հասկանալի է, ես դրա համար ի սկզբանե ասացի, որ սրա հիմնական մեղավոր այսօրվա իշխանություններն են, իրենց վարած քաղաքականության արդյունքում ենք մենք այսօրվա այս աշխարհակարգը։ քաղաքացին։ Այո, աշխարհակարգական այս իրողության պայմանով, որ մենք չգիտենք ինչ աշխարհակարգ է ձևավորվում, երբ որ անորոշ է ամեն ինչ, մտնել ես խաղերի մեջ, մտնել ես ամեն ինչի մեջ, շահերի, Հայաստանը դարձնել մեծ տերությունների շահերի բախման կենտրոն, չեմ ասում, ամենաանցանկալի, ամենավատ իշխանությունը մենակ կարա դա անի, ինչը այսօր մենք տեսնում ենք։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։